իր, որ պահում եք ձեզ մոտ եւ այն ձեզ միշտ Արցախն է հիշեցնում։ Այն դրոշը, որ ունեցել եմ, փոքրիկ դրոշ է, խորհրդանշական, որ ունեցել եմ Արցախում։ Արցախում մի վայր, որտեղ չեք եղել ու հիմա ափսոսում եք դրա համար։ Գյուլիստան չեմ եղել, բայց երից մանկանց վանքից, եղնիկներից շատ հեռվից մի հատ այսպես ափի պես այդ բնաշխարհը տեսել եմ, բայց չեմ եղել։ Առանց Արցախի։ Կորած կարոտ։ Ինչ չեք հասցրել տալ Արցախին։ Շատ բան։ Չգիտեմ թե ինչ, բայց փորձել եմ շատ բան տալ, բայց այդ տվածդ Արցախի համար այնքան չնչին է, որ պետք էր շատ ավելին տայի։ Ինչը չեն կարող խլել Արցախից ու արցախցիներից։ Կապվածությունը առաջին հերթին, եւ ես շատ կարեւորը որ արժևորում եմ բարբառը, որ պետք է անպայման մնա, եւ այդ առումով ես աշխատանք եմ տանում արցախցիների հետ։ Ձեր հայացքն ուղղելով Արցախին, ինչ ունեք նրան ասելու։ Վերադարձ։ Անպայման վերադարձ։